Բարևձեզ, շնորհավոր նոր տարի, կմաղթեմ, որ ձեր տարին լա բարի, ուրախ, հաճող, առողջ։ Ես անցյալ անգամ խոսած էի հարսանեկան ավանդություններու մասին, ինչպես որ հավաքած էր Կոմիտասը, եւ քանի որ տաղավին շատ հետաքրքրական նյութեր կային բարոն Շահնազարյանի քիրքին մեջ, որոշեցի երկրորդ վիդեոն պատրաստել հարսանեկանի մասին։ Ինչպես ասած էի, մենք հարսանեկը կտոնեինք 7 օրեր, ամեն մեկ օր ուներ իր անունը եւ իր սովորությունները, իր ավանդությունները։ Եթե չեք տեսած իմ նախորդ վիդեոն, Facebook-ի մեջից վրա կա Թամար Փանոսյանի վրա եւ tamarpanosyan.com-ի վրա։ Ուրեմն այդ 7 օրերեն այսօր պիտի սկսենք հարսնարի օրեն, հարսնարը 3-րդ օրն էր հարսանեկան շարքին եւ այդ օրը, ինչպես որ իր անունը գսեր, հարսը գառնեին, այդ օրը հարսը իր բաբային տունեն դուրս կուքար։ Այդ օրը նաեւ հետաքրքրական թեփք մգավոր կպատահեր, հարսանիքի օրերեն առաջ կպատրաստեին թակավորին ծառը, կնար ոևէ մեկ ծառի տեսակալալ եւ կզարդարեին, ասոր վրա կա ժաբավեն, կա բտուղներ, նուր, դանց, խնձոր եւ այլն։ Եվ այս սովորությունը մեզ եկած էր շատ հին պատմություններ է։ Երկու խումբերը, Փեսային եւ Հարսին բարեկամները, երկու խումբ կազմած, իրար թեմ իբրև թե կպատերազմեին երկու փանակներու պես եւ պետք է հասնեին այդ թակավորին ծառին, Փեսային ծառին։ Փեսան կանգնած կլար ծառին առջև եւ որ մեկ անցը որ երթար առաջինը հասներ այդ ծառին, ադոր խումբը կլար շահողը։ Ծառը պատրաստած ատենին, աս պատերազմած ատենին, խաղաղացած ատենին եւ շահելն են վերջ։ Զանազան երկեր կերքեին, քովելով թակավորը, Փեսան, քովելով ծառը, քովելով Փեսային ընտանիքը, ընկերները եւ այլն։ Կոմիտաս որպեսի կարենար այս ավանդությունները ամեն քրանցել, պետք է որոշեր ամեն անգամ կամ Փեսային կողմը ներկալալ կամ Հարսին դունը, եւ հիմա պիտի երթանք Հարսին դունը։ Ուրեմն այս արդիվ Գոմիդաս կգտնվեր Հարսին դունը, հարսնարի օրվան արդիվ, եւ բարոն Շահնազարյանը շատ քեղեցիկ ձևով քրած է, ինչպես Գոմիդասը հոն նստած, գտիտեր հարսը գլուխը կախ նստած էր, գլուխը կոց իր թյուրով եւ բարեկամուիները գլուխեն վար կգաթեցնեին մայրական գաթ։ Մայրական գաթը կգաթեցնեին իբր արադության նշան եւ կմաղթեին, որ ինքնակերտա եւ զավակներ ունենա։ Ուրեմն այդ պահին պետք է ինքը ոտքի ելեր եւ դուրս գար, բայց ոտքի չելեր։ Եվ Կոմիտաս կբացատրե, որ այդ պահին, երբ որ ինքը ոտքի չելեր, իր բարեկամուիները կսկսին երգել ելիր երգը, եւ երգին մեջ երգեն, որ արդեն դերևները թափած են, եւ հարսնարի օրը եկավ, եւ եկած են քեզի տանելու, եւ վերջավորության իբրև թե իրենք հարսնցունեն, երգեն մնաք բարով, դուք հոս մնացեք, բայց ես պետք է երթամ, եկած են ինձ տանելու, իմ մամային եւ պապային տունեն։ Ես միան սկիզբ պիտի երգեմ աս երգին, որովհետեւ շատ լավ չեմ գիտեր, եւ որովհետեւ եթե ամեն ինչ երգեմ, շատ երկար վիդելան իմ վիդեոները։ Ելիր, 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 երթիկ լուսացա Եվ հարսը այս երգը լսելով կսկսի լալ եւ ինքը իր կարգին ոտքի կելե եւ երգե հրաժեշտի երգը իր մայրիկին Մերիկ ջան հալան Մերիկ ջան
Կոմիտաս աչքերը քոց կլսեր այս ամենը եւ կմտածեր, որ այդ պահը պետք է հարսանեկան 7 օրերուն ամենահուզիչ պահը լար եւ նաեւ կմտածեր, որ եթե ինքը որ մարիթ ունենար այդ երկերը փեմ հանելու եւ մասնավոր փեմատրություններ, դակավին պիտի չի կարենար այդ իր զգացումները, այդ իր աբրածը փոխանցել ժողովրդին։ Նաեւ կթիտեր ամենը եւ կզարմանար, որ ինչպես ամեն ներկաները կմասնակցեին ավանդություններուն, իրենք միան հոն չէին ներկայալալու, եկած էին եւ ամեն մեկը թերմ ուներ այդ հարսանեկին։ Ուրիշ հարսանեկիմը Գոմիդաս ներկա գտնվեցավ փեսային դունը բսակի օրվան արդիվ։ Ուրեմն բսակի օրն է, փեսան եւ հարսը կացածեն իրենց բարեկամներով եկեղեցին կբսակվին եւ մայրը արդեն դուն եկած էր եւ մասնավոր պատրաստություններ կտեսներ։ Տախտակ մարածեր, վրան թրածեր 4 հաց, թրածեր ափսեի մեջ, այդ ափսեին մեջ գրակվարածեր եւ վրան խոնք։ Այդ ափսեն առնելով կթարնա օջախին շուրջը եւ կտանի այդ ափսեն դունին 4 կողմերը, որբեսի չար ոգիները դունեն դուրս ելեին։ Երբ որ հարսը փեսան եւ իրենց բարեկամները կհասնին դուն, դուրսեն կսկսին երկմիերքել մորը կանչելու դուրս։ Գադակ երկմնե, չինեհանակ, այդ երկին մեջ կկանչեն մամային, կսեն թակավորի մայր դուրս եկուր, դես քեզի ինչ փերածենք, քեզի չուր փերող փերածենք, բնակ լվացող փերածենք, կովը կթող փերածենք եւ այլն, նորեն գսեմ գադակի համար էր չինեհվիկ։ Ես կերքեմ այդ երկը։ Թակվորի մեր թուրսարի, դես քեզ ինչեր ենք փերել, թակվորի մեր թուրսարի, դես քեզ ինչեր ենք փերել, թակվորի մեր թուրսարի, քեզ ջուր փերող ենք փերել, թակվորի մեր թուրսարի, քեզ գով կթող ենք փերել, թակվորի մեր թուրսարի, դես քեզ ինչեր ենք փերել, թակվորի մեր թուրսարի, դես քեզ ինչեր ենք փերել, թակվորի մեր թուրսարի, քեզ ջաշեփող ենք փերել, թակվորի մեր թուրսարի, քեզ գլուխտան փող ենք փերել։ Փեսային մայրը դուրս գելե եւ ադիր պատրաստած ափսեով կթարնա հարսու փեսային շուրջը։ Կոմիտասը ասամենը տեսներով կզարմանար, որ ինչպես մենք հինեն բահածենք այդ գրակը բաշտելու սովորությունը, այս անգամ մանշուշտ կբաշտենք օջախին գրակը։ Օջախին գրակը կնշանակեր Քերտաստանի շարունակությունը եւ գրակին զուխը ընտանիքին հարադեվություններ։ Ուրիշ տեղեկությունը, որ ես չէի գիտեր ասկի առաջ, քիրքի մեջ կարդացի, երբ որ քյուրի մեջ կուզեին հարցնել կամ կուզեին ասել քանի ընտանիքներ կապրին, իրենք կհարցնեին կամ կսեին քանի ծուխեր կան։ Եթե 100 ընտանիք կարծենք, կսեին այդ քյուրը 100 ծուխ կա։ Հարսու փեսան կմտնեն դուն, հարսը 3 անգամ կթարնա օջախին շուրջը եւ փեսային հետ օջախին արջև կուքածունգի եւ կհամբուրեն օջախը։ Այդ պահին հարսը իր քովեն դուրս կհանե իր պապային դունի օջախին փերած մոխիր եւ կնետե իր նոր դունին օջախին մեջ եւ ասի զոհողություն մների փր եւ նույնադեն կնշանակեր, որ երկու ընտանիքները կմիանան իրար։ Հետո դունի ամենե տարեց անձը գուքար եւ կհամբուրեին իր ցերքը եւ ան կորտներ հարսը փեսան մախտելով, որ իրենք ունենան երկար կյանք, ունենան զավակներ եւ որ իրենց օջախի գրակը միշտ վարած մնա։ Եկեղեցու բսակին հաջորդ օրը, ուրեմն 5-րդ օրը հասանք, ուտեն, կխմեն, կբարեն, գերքեն ամբողջ օրը եւ Կոմիտաս ներկա գտնված էր, հոն լսած էր իր սպասած երկերեն մեկը, այդ երկին մեջ թակավորը փեսան կնկարագրեն իբր թակավոր եւ արև եւ հարսը կնկարագրեն իբրև թակուհի եւ լուսին։ Ընթիզան բետպետիզան դեսեք են որն է, ընթիզան բետպետիզան քեղիրեսներն է, ջնջղներ ջլվել ալեն դեսեք են որն է, ջնջղներ ջլվել ալեն են դիրացուկն է, Narև երկնուց արև տեսեք են որն է, Narև երկնուց արև մեր թակավորն է, լուսին ամբերի մեջ տեսեք են որն է, լուսին ամբերի մեջ մեր
հարսանեկան շարանի երաժշտությունը եւ Գոմիդաս կվազե գերթակգամի բարի քլուխը եւ թաշկինակ հանելով կսկսին շուրջ բարբարել։ 6-րդ օրը իրիկունը փեսային վրայեն կհանեն կանաչ կարմիր հյուսված ժապավենը եւ զույգը կմտնե իրենց արաքաստը, իրենց հարսանեկան սենյակը։ Այս 7 օրերուն սկիզբը եզմը մորթած էին եւ այդ եզի արյունին մեջ բահած էին մեկ կողբեկ, 1 coin։ Երբ որ զույգը կմտնե արաքաստ, ընտանիքին ամենամեծ կիները կերթան եւ այդ արյունի մեջ են կհանեն կողբեկը եւ կհավատան, որ այդ սովորությունը կապահովե այդ զույգին բտխափերությունը, fertility։ Հարսանեկան նյութը առայժմ կավարտեմ այսքանով, ըստեմ որ տակավին շատ հետաքրքրական նյութեր ունի Կոմիտասը, հավաքած է շատ հետաքրքրական սովորություններ, ավանդություններ եւ երգեր, եւ մենք կխոսենք ատամենուն մասին։ Մինչ այդ ցերկս ունիմ շատ հետաքրքրական աղբյուրներ, որոնց մեջ գրված են մեր հին քյուրերու ավանդություններու մասին, ամենեկ քյուր ունի իր քիրքը, իր ավանդությունները, իր սովորությունները եւ այլն, եւ մենք ատամենուն մասին կսորվենք միասին։ Ձեր բոլորին կմաղթեմ բարի շաբաթ։